Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ։ Ուրեմն զրուցաշարից նյութներ, ամուսնություն, ամուսնական օրենքներ, ինչպես նախապատրաստվել ամուսնությանը, ինչպես կատարել ընտրությունը, իր կյանքի կեսը ինչպես ընտրել, ինչը հաշվի առնել, եւ այսպես տարբեր խնդիրներ, որոնք որ մարդիկ երբեմն ուշադիր չեն այդ հարցերին, բայց հետևանքի համար խիստ անհանգստացած են լինում։ Այսինքն տգիտության պատճառով հետևանքը քաշում են եւ խիստ վրդովում, անհանգստանում եւ ճակատագրական սխալներ թույլ տալիս։ Մինչև նյութիս անցնելը ես ուղղակի ձեզ նախապատրաստեմ, որ կարողանաք ինձ հետ ձեր մտքի մեջ համագործակցել, որովհետև շատ տարաձայնություններ են լինում այս հարցերի վերաբերյալ, այդ պատճառով ուզում եմ ձեզ նախապատրաստել։ Ուրեմն մարդը գնում է բժիշկի մոտ, քիթ կոկորտ ականջի, եւ բժիշկը ասում է՝ «Բերանդ բացիր եւ ասա Ա, որ ներսը նայեմ»։ Մարդը ասում է՝ «Բ»։ Ասում է՝ «Ես ասեցի, ասա Ա, ոչ թե Բ»։ «Ես իմ կարծիքս ունեմ»։ Սա ճիշտ է, կատակի ձևով, անեկդոտի ձևով պատմում են, բայց իրականում կյանքում մենք շատ անգամ հանդիպում ենք այս երևույթին, որ մասնագետի մոտ են գնում եւ առհամարական ձևով փորձում են իրենց մի փոքրիկ ճիշտը փոխել ճշմարտության հետ։ Պետք է ուշադիր լինենք, ով է ասում, ինչու համար է ասում, ինչ շարժիչ ուժ կա, որ այդ մարդը խոսում է այդ մասին, եւ նպատակը որն է, որ խոսում է այդ մասին։ Ուրեմն հասունացած խիստ խնդիրներ կան դրա շուրջը, որ մարդը իր կյանքը, ժամանակը տրամադրում է այդ մասին խոսելու համար։ Անցյալներում 4-4.5 տարի առաջ, 3 տարի առաջ ես առիթ եմ ունեցել այս նյութի մասին խոսելու զրուցաշար որպես երկու տարբեր ժամերով, երկու տարբեր ալիքներով, եւ շատ հարցեր են առաջացել։ Այդ հարցերի մասին այսօր պետք է ես խոսեմ, որից հետո հետագայում ես արդեն ոչ թե հարց ու պատասխանի, այսինքն սրանք կուտակված հարցերն էին ընթացքում, տարիների ընթացքում, որ սեղանի շուրջն է առաջացել, կամ ինչ-որ հավաքույտներին, կամ անհատական զրույցի ժամանակ հանկարծ կարծիք են հայտնել եւ սկսել են վիճել մարդիկ։ Երեք հատ կույր մարդ սկսում են վիճել։ Ասում են՝ ես հիմա մի պատի եմ կպել։ Մյուսը ասում է՝ պատ չի, պարան է։ Մյուսն էլ ասում է՝ պարան չի, օձ է։ Եվ այսպես վիճում են, իրար անպատվում։ Ես եմ ճիշտը, ասում է՝ ես եմ ճիշտը։ Մարդը, որը ծառի տակ կողքը նստած է, խոկման մեջ, աչքերը փակ, նա պարզ տեսնում է, ինչու են վիճում։ Ուրիշ չափման մեջ է ինքը, բայց պարզ տեսնում է, ինչու են վիճում։ Ասում է՝ մի վիճեք, դադարացրեք, որովհետև երեքը դեռ սխալ եք։ Ճշմարտությունը ուրիշ է, ձեր ճիշտը ուրիշ։ Նորից են վիճում, կռվում, իրար անհանգստացնում, վերջապես մարդը չի համբերում, ասում է՝ լսի, դու կպել ես ոտքին, փղի, քեզ պատ է թվում, դու էլ ձեռք ես տալիս կնճիտը, որը քեզ օց է թվում, դու էլ պոչից ես բռնել, քեզ թվում է, թե պարանն է, դադարացրեք ձեր վեճը։ Ինչ պետք է պատասխանեն մարդիկ։ Մենք ավելի լավ գիտենք, որովհետև մենք ենք ձեռք տալիս, դու ով ես, չգիտեմ որտեղից ձայն ես տալիս մեզ։ Ահա այս օրինակին էլ ենք մենք հանդիպում կյանքում, երբ որ մարդիկ չեն ուզում ճշմարտությունը հասկանան, իրենց իմացածը համարում են վերջնական։ Հիմա առաջին հարցը, որ ես բազմից անգամ հանդիպել եմ, մարդիկ խոսել են այդ մասին եւ իրար հարց են տվել, հետո վիճեն։ Արդյոք կապ ունի տարիքային խիստ տարբերությունը ամուսնության հարցում։ Ենթադրենք, երբ որ տղամարդն է շատ մեծ, կամ երբ որ կինն է տարիքով մեծ, քան տղամարդը։ Դե փորձենք մեկնաբանել, երբ որ տղամարդն է մեծ, աղջիկները ավելի շուտ են հասունանում, որովհետև իրենք իրենց պարտականությունների մեջ
կանացի պարտականությունների մեջ ավելի շուտ են մտնում։ Այսինքն ավլել, մաքրել տունը, հավաքել, ճաշ պատրաստել, կանացի գործեր անել, սեղան դնել, հավաքել եւ այլ եւ այլն։ Ինչպես պահել հյուրերի մոտ։ Այս պարտականությունների մեջ ավելի շուտ են մտնում, քան տղան տղամարդու պարտականությունների մեջ։ Դրա համար աղջիկները շուտ հասունանում են եւ տղամարդը պետք է ավելի տարիքով լինի ամուսնանալուց։ Այդպես էինք մենք ձևակերպում։ Միշտ մինչև վերջին 30-40 տարին։ Բայց կյանքը փոփոխվեց եւ պարտականությունները խիստ խճճվեցին։ Չգիտենք թե կինն է տղամարդու գործանում, թե տղամարդն է կնոջ գործանում։ Տնտեսական վիճակը փոխվեց, քաղաքական վիճակը փոխվեց, մարդկանց մտածելակերպը փոխվեց, տեխնիկան փոխվեց եւ տեսանք, որ կինը եւ տղամարդը հավասար կատարում են նույն գործը, նույն աշխատանքը, նույն պարտականությունն են կատարում եւ այլն։ Բացի երեխա բերելուց, ծննդա բերելուց։ Լավ, ուրեմն հասկանալի է, որ արդեն գալիս են նոր մտածողության ձև, նոր կարծիք, որը պետք է համընկնի եւ բնության օրենքներին եւ ժամանակի օրենքներին, այսինքն ոսկե միջինը պետք է ընտրվի, ոչ թե ժամանակը առաջ գնա, ամեն ինչը առաջ գնա, բայց մենք շարունակենք մտածել, ինչպես մտածում էինք 30-40 տարի առաջ։ Սա պարզապես անհամատեղելի է։ Ես երբեմն այդ օրինակը բերում եմ, որ մարդը շատ լավ վազել գիտի եւ ընկել է ջուրը եւ շարունակում է ջրի մեջ վազել, կամ էլ ժամանակին տրեխներ էին հագնում չարուխներ, այդ տրեխների հետ փողկակը կապած գնա համերգի կամ ֆիլմ դիտելու կամ ինչ որ մի ժողովի։ Անհամատեղելի է։ Ուրեմն պետք է իմանանք ոսկե միջինը, որտեղ, երբ, ինչպես, ինչքան, ամեն ինչը պետք է իմանանք, որովհետև ժամանակները փոխվել են։ Ուրեմն ցանկալի է, որ տղամարդը տարիքով ավելի մեծ լինի ամեն դեպքում, որովհետև դեռ այն ժամանակվանից կարծես մեր մեջ նստած է ենթագիտակցության մեջ, մեր հիշողության մեջ, որ տղամարդը պետք է օջախը ծխացնի, այսինքն նյութապես ապահովի։ Բայց այսօր տեսնում ես, որ տղամարդը նյութապես ապահովում է, բայց որովհետև խելք չունի, ներողություն շատ սուր է հնչում, որովհետև գիտելիք չունի, տգիտության մեջ է, նա մի կողմից ապահովում է նյութապես իր ընտանիքը, մյուս կողմից ուղղակի առողջապես քայքայում ընտանիքը։ Շատ հասարակ օրինակներ բերեմ, որ մարդը չի հասկանում, որ հղի կնոջ մոտ, երեխաների մոտ, ընտանիքում ընդհանրապես չի կարելի ծխել։ Ծխել ինչ է նշանակում, թթվածինը թունավորել։ Իսկ դա ինչ է նշանակում։ Դա արդեն հանցանք է, բայց մարդը չի հասկանում այդ բանը, որովհետև իր պապը չիբուխը ձեռքին, խելացի մարդ է եղել, խորհուրդ է տվել եւ ծխել է այդ չիբուխը եւ 110 տարի ապրել է։ Բայց այսօրվա խնդիրներով, երբ որ հիվանդ երեխաներ են ծնվում, երբ որ մարդիկ հոգնած են լինում եւ մենք ինչ ձևով ենք խոսում իրար հետ, թե ամուսինները, թե մյուսը, ուրեմն տարիքով պետք է լինի ոչ թե ֆիզիկապես աճի մեջ, որ ավելի շուտ է ծնվել, 3 տարի, 5 տարի, 7 տարի եւ այլն, այլ որ կարողացել է այդ տարիների ընթացքում իմաստություն ձեռք բերել, գիտելիք ձեռք բերել, որ կյանքի գիտելիքը ձեռք բերել, փորձը ձեռք բերել, որ կարողանա ընտանիք պահի առողջ, որ պատասխանատվություն ունենա առողջ պահելու իր ընտանիքը, ահա թե ինչի համար տղամարդը պետք է ավելի գիտակից, ավելի բանիմաց լինի։ Իսկ ինչ մնում է այն հարցին, որ եթե նյութապես ապահովում է ուրեմն տղամարդը, դա հիմա կանայքել են, բայց շատ ընտանիքներ կան, որ տղամարդիկ չեն կարողանում ապահովեն ֆինանսապես, նյութապես իրենց ընտանիքները եւ կանայք են այդ հարցը լուծում։ Որովհետև հատկապես զարգացած կապիտալիստական երկրներում կինը ավելի առաջատար է դառնում, քանի որ նա ավելի շատ աշխատանքներ ունի։ Օրինակ տղամարդը չի գնա դայակ աշխատի, չի գնա մեկ ուրիշի տան ամաններ լվանա ճաշեփի,
իհարկե կան մասնավոր դեպքեր, որ խոհարարական է ավարտել, վարձում են, մարդը լավ ճաշ է պատրաստում, բայց դրա անհատ դեպքերի մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ ընդհանրապես գաղափարի մասին եւ մեր բնության մասին, որ ով ինչ պետք է կարողանա անի։ Եվ այսպես տղամարդը ցանկալի է, որ տարիքով ավելի մեծ լինի, որ կարողանա դրսի բոլոր տեսակի հարաբերությունների մեջ, բոլոր տեսակի հոսանքների մեջ տաք եւ սառը կարողանա հենարան լինի եւ պաշտպան լինի իր ընտանիքին, իր կնոջը, որը տան պատի ներսն է։ Այդպես է ժողովուրդը ասում, տղամարդը պատի դուրսի մասն է, տան կինը ներսի մասը։ Ես չեմ ուզում շատ կարծրացած կարծիք հայտնել։ Դրա համար էլ ճկուն պատասխանում եմ այդ հարցին, որ այո, ժայֆոր ժամանակները փոխվում են, երկու լծկան եզերի նման ցուլերը, ինչպես որ քաշում են, այդ լուծը երկուսի վրա հավասար ընկնում է, որովհետև ժամանակներն են այդպես, պայմաններն են այդպես։ Առաջ նման չի, որ մարդը գնար, խոտը հնձեր, հավաքեր, ասենք ոչխարները տարել, արածացներ, բերեր, կաթ ստեղծեր, բուրդը օգտվեր, հողը վարեր եւ դրանով բավական լիներ։ Այսօր այնքան մասնագիտություններ կան եւ այնքան տարբեր եւ արագ փոփոխվող մասնագիտություններ, որ այստեղ արդեն տղամարդու եւ կնոջ խնդիրը այդ հարցում նյութապես ապահովելու մեջտեղից դուրս է գալիս։ Գալիս է գաղափարը համագործակցության, այսինքն կնոջը ճիշտ արժեքավորելու խնդիրն է առաջ քաշվում։ Ոչ թե դու կինես, դու պետք է լռես, դու չպետք է խոսես, դու չպետք է սեղան նստես, դու իրավունք չունես կարծիք հայտնելու, եթե ես տղամարդ եմ, ուրեմն ամեն ինչ պետք է ես լուծեմ։ Այո, բայց մինչև այդ իրավունքը ձեռք բերելը, պետք է նաև գիտակցություն, փորձ եւ խելք ունենա մարդը, կյանքի գիտելիքը ունենա, իմանա ինչ բան է ընտանիք։ Ահա այս դեպքում ուրեմն կարելի է տարբերություն չհամարել։ Հիմա հարց են տալիս, իսկ ինչքան տարբերությամբ կարելի է, որ մեծ լինի տղամարդը, ասենք 3 տարի, 5 տարի, 7 տարի։ Գիտեք, նորից պետք է ուրիշ ձևով անսպասելի ձեզ համար պատասխանեմ, որ կարող է 15-20 տարի էլ մեծ լինի, բայց եթե մեջը սեր կա, արժեքավորում կա, երբ որ մեջը հոգևոր արժեքներ է տեսնում, կինը տղամարդու, այսինքն տղամարդը երբ որ 20 տարով նույնիսկ մեծ է, երբ որ կարողանում են սիրո միջոցով իրենց առողջ պահպանել, այդ ժամանակ արդարացվում է, տարիքը կապ չունի, եթե նրանք սեր ունեն, եթե զոհաբերություն ունեն, եթե իրար ներում են, ում է պետք, եթե տղամարդը 2-3 տարով է մեծ կնոջից, իբրև թե որ շատ մեծ չի, շուտ կծերանա, երեխաներ չեն ունենա, չի կարող դաստիարակել եւ այլը, բայց հակառակ բանը, չի կարողանում երեխա դաստիարակել, չի կարողանում կնոջ հետ վարվել, այդ դեպքում այդ երիտասարդ ուժը, կորովը ում է պետք, եթե անընդհատ կնոջը հիվանդացնում է իր խոսելու ձևով, իր վարքու վարվելա ձևով, չի կարողանում երեխային դաստիարակի, երեխան էլ միս կողմից է կնոջ առողջությունը քայքայում, այս դեպքում ի՞նչ տարբերություն, քանի տարով է մեծ։ Ահա տեսնում եք, կարելի է եւ այնպես մտածել եւ միս ձևով մտածել, որ կարևորը այն է, որ մեջները սեր լինի, խաղաղություն լինի, որ այս կարճ արցակուրդը, Հովհաննես Թումանյանի ասած, որ կյանքը մի փոքրիկ արցակուրդ է հավերժական մեր մահ կոչված կյանքի համեմատ, փոքրիկ արցակուրդ է, գեղեցիկ անցկացնենք այդ արցակուրդը, եթե այդ գաղափարը չկա, արդեն իմաստ չունի այդ մասին խոսելու, ով է մեծ, ով է։ Մյուս հարցը, իսկ եթե կինն է մեծ, չէ՞ որ մենք պատկերացնում ենք, նույն հարցի նույն պատասխանն է, վերջապես գալիս է մի ժամանակ, որ ամուսինը դառնում է իր երեխան կնոջ համար, որ տարիքում ուզում է լինի, կինն է լվանում շորերը, կինն է ճաշը եփում, կինն է խնամում, կինն է դեղերը հիշեցնում, խնամում է իր երեխայի նման, իր ամուսնուն, բայց ամուսինը, որովհետև տղամարդ է, միշտ գոռալով, վիրավորելով, երրորդ անձի մոտ նսեմացնելով կնոջը վարվում է։ Սա ես տեսել եմ, որ ասում եմ, բայց չեմ ուզում ձեզ վատատեսության մեջ պահել այսօր, այս ժամին, ուզում եմ ասել, որ ծայրահեղորեն չի կարելի մոտենալ որևէ մի հարցին։ Ոսկե միջինը կա, եւ ամեն մարդ այդ ոսկե միջինը ընտրում է այս երեք կույրերի վեճի նման, իր ճշմարտությունով։
Բայց չէ որ մեզ հազարամյակներով խորհուրդ են տալիս իմաստուն մարդիկ, հոգևոր առաջնորդները, հոգեբան մանկավարժները, բոլոր առաջավոր մտածողները, չէ որ ունեն այդ խորհուրդները, մենք պետք է ուշադիր լինենք։ Ես միշտ հաճախակի հիշեցնում եմ, որ ինձանից ոչինչ չեմ ասում։ Պարզապես փորձում եմ վերլուծականը տալ աջ կողմից, ձախ կողմից, ոսկե միջինը և մեծագույն առաջնորդների կարծիքը, որ ամեն մարդ իր ձևով ընտրի, առանց վիճելու, առանց նեղանալու, եթե մակարդակը ներում է, որ ինքը պետք է անպայման այս պայմաններով տղամարդ լինի, որ աշխատավարձը պետք է բարձր լինի, գնում է մարդը աշխատում է, աշխատավարձը բերում է, բայց իր երեխաներին չի տեսնում, կնոջն էլ չի կարգին տեսնում, բայց տղամարդ է, աշխատավարձ է բերում։ Այսպես են պայմանները։ Ուրեմն մենք տղամարդ և կին խաղալու փոխարեն պարտավոր ենք իրար արժեքավորել, ով ինչ լավ կողմեր ունի, արժեքավոր ենք ընկերներ լինեն, ամուսինները, գալիս է ժամանակ ընկերներ են լինում, գալիս է ժամանակ քույր եղբայր են լինում, գալիս է ժամանակ, որ մայր և զավակ են լինում, ովքեր տարիքով մեծ են ինչ շատ լավ կհասկանան, ովքեր դեր երիտասարդ են, նրանք ականջները կկարմրացնեն ու կնստեն, թե հիմա մի հատ, որովհետև իրենց կարծիքը չի բռնի, մի հատ պատգամ թողնեն հեռախոսի մեջ։ Ուրեմն այսպես, տարիքային այդ խնդիրը կարևոր չի, որ մենք այսօր նեղ մտածողությամբ իրար սիրող երիտասարդներին բաժանենք իրարից սպառնալիքներով, նախազգուշացումներով, որ քանի որ այսքան տարբերություն կա, կամ նա բոյով է դու կարճ ես, և այլ և այլ են տարբերակներ դնել, դուք իրավունք չունեք ամուսնանալու։ Այ զրույցս, այսինքն հարցի այդ պատասխանը բերում էր նրան, որ ամեն մարդ պետք է լսի իր սրտի ձայնը, և կողմնակի երրորդ չորրորդը իրավունք ունեն միայն խորհուրդ տան, ոչ թե խառնվեն, որովհետև ես այդպիսի դեպք գիտեմ, հիմա դեպք չէ, ներողություն, դեպքեր, որ աղջկա մայրը հայրը կամ տղայի մայրը քույրը կամ հայրը խառնվում են երիտասարդների կյանքի մեջ և ամբողջ կյանքը փչացնում են։ Թույլ չեն տալիս, որ նրանք իրենց կամքով ընտրեն, իրենց էվոլյուցիան անցնեն, իրենց նեղությունները տեսնեն, իրենց ձևով դաստիարակեն իրենց երեխաներին։ Սկսած սննդից, վերջացրած մասնագիտությունը ընտրելուց և ժամանակը ճիշտ տեղաբաշխելուց, որ ինչի համար ինչքան ծախսեն, որ կյանքի մեծ մասը չանցնի ուտելուն, և ներողություն եմ խնդրում իրականում այդպես է, և պետքարան գնալուն, որովհետև այդպիսի ընտանիքներ կան, երբ տեսնում ես ուտելուց են խոսում, երբ գնա զանգես մի առաջինը ուտելիքն են դնում, բայց մտքեր փոխանակել չգիտեն, գիտեն խռովել, նեղանալ, ջղայնանալ, և տարիներով պատմել այդ երևույթը, առիթը, բայց մտածել չգիտեն, այսինքն, ընտանիքը առողջ պահպանելը շատ լուրջ խնդիր է, որովհետև բոլորդ էլ գիտեք, ասում եք, որ ընտանիքը պետության բջիջն է, պետությունը ազգն էլ մարդկության բջիջն է, մի կողմից ասում ենք, բոլորս գիտուններ ենք, մյուս կողմից, երբ որ այդ մասին խոսում եմ, փոխանցում եմ, տեսնում եմ, որ շատ քչերը կան, որ հետարքրված են, որ գոնե լսեն, լսեն մտածեն, ոչ թե վիճեն, այլ մտածեն, որ իրենց քայլը ճիշտ անեն։ Մյուս հարցը, ինչու չի լինում ամուսնանալ որոշ մարդկանց մոտ, չի ստացվում։ Մարդը դրամ ունի, աշխատանք ունի, տեսքը վատ չի, բայց չի հաջողվում ամուսնանալ, թե կին, թե տղամարդ։ Ես մի օրինակ պետք է պատմեմ, Երևանում հարևաններ ունեինք, որ աղջիկը 35 տարեկան էր, դե այստեղ 40 է լինում, դեռ չեն ամուսնանում, պատահում է այդպես, պետք է ինքը իր բիզնեսը ունենա, կարողանա գլուխը պահի, հետո նոր վստահի մեկին, ամուսնանա եւ այլ։ Ես խոսում եմ 30-40 տարի առաջվա մասին, 20 տարի առաջվա մասին, 35 տարեկաներ չէր ամուսնացել, երբ գնում է իր անստուն միշտ տխուր մթնոլորտ էր, ծանր և տխուր, ոչ կարողանում էի ջուր խմեմ, ոչ կարողանում էի հաց ուտեմ, ոչ չգիտեի ինչից խոսեմ,
տղան զոհվել էր պատերազմում եւ նկարը կախած էր բասկաթորի բազմոցի վերևը։ Խորհուրդ տվեցի, բացատրեցի, ինչու պետք է հանեն այդ նկարը, որ տղային էլ օգուտ լինի, այսինքն օգնություն լինի եւ իրենց համար էլ լավ լինի եւ իրենց տուն եկողների համար էլ։ Բայց երբ որ բացատրեցի, շատ ուշադրությամբ լսեցին, երկուսն էլ մանկավարժներ էին։ Մի շաբաթ հետո նորից որ գնացի տուն, իմի տեսակ փոփոխությունը զգացի, մարմինս թեթև էր, հանգիստ էր եւ ջուր խմեցի եւ հանկարծ հիշեցի իմ խոսքերը, հետ նայեցի, տեսա նկարը հանել են պատից, ասեցի՝ լավ եք, տեսնեմ ժպտում են, շատ շնորհակալ ենք, լավ ենք։ 2-3 ամիս հետո իրենց աղջիկը ամուսնացավ, մինչեւ այդ չէր ամուսնացել 35 տարի։ Ես չեմ ասում, թե դա ես արեցի, ես չեմ ասում, թե դա այդ երևույթը արեց, բայց մենք մի բան պետք է իմանանք, որ ան երևույթ մեզ համար դեռևս չհասկանալի, մենք կարմա ենք ստեղծում, պատճառ, հետևանք, ինչ ենք ցանում, ինչ ենք ընձում, մեր մտքերով, մեր ապրելաձևով, եւ այդպես ամուսնացավ։ Ահա հիմա այստեղ ինչու չի լինում ամուսնանալ, հարց են տվել, ինչու չի լինում, եթե մարդը փոքր հասակից, ենթադրենք աղջիկը, մայրը աղջկան անընդհատ ասում է, այս տղամարդիկ խափեփա են, վտանգավոր են, լավը չեն, պատերազմներ են անում, վեճեր կռիվներ են անում, կանայք պետք է կառավարեն աշխարհը, անընդհատ ականջը լցնում է աղջկա, որ տղամարդը լավ չի, լավ մարդ չի տղամարդը, աղջիկը վախի մեջ է, կասկածների մեջ է, որովհետև տարիներով դա է լսել, մայրը չի զգում, որ վնասում է, որ ճիշտ բացատրություն չի տալիս, որ տղամարդը կնոջ կեսն է դառնում, եւ Աստծո կողմից ասված է՝ բազմացեք, բայց չի ասել շնացեք, չի ասել անառակություն արեք, ասել է բազմացեք, պետք է ճիշտ հասկանանք այդ ասածը։ Մայրը անընդհատ վախի մեջ, իր վախը փոխանցում է աղջկան, աղջիկը վախի մեջ չի կարողանում ճիշտ ընտրությունը կատարի եւ այսպես մնում է տանը, կամ անընդհատ իր ընտրյալին, ապագա ընտրյալին համեմատում է դերասանների հետ, ինչ լավ խաղաց, ինչ լավ մարդ է, միգուցե կյանքում նա մի խայտառակ մարդ է, բայց շատ լավ դերասան է, ինչ լավ երգիչ է, ինչ լավ արվեստագետ է եւ այլն, բայց կարող է լավ տղամարդ չի, տղամարդը միայն սեռական կարողություններով չի կամ աշխատավարձով, տղամարդը իր պարտքի զգացումով է լա, որ կարողանում է իր հոգեկան էներգիայով, իր հավատքով, իր հզորությամբ, իր կայունությամբ, իր ազնվությամբ պահպանել այդ ընտանիքը, բարոյապես, հոգեպես, իսկ նյութապես մի քիչ քիչ կերան, շատ կերան, դա երջանիկ լինելու համար որոշիչ բան չի։ Եվ այսպես տղամարդն էլ դառնում է բծախնդիր, եթե մեծանում է, բայց Ամերիկայում չեն կարող շուտ ամուսնանալ, շուտ ամուսնացան, ով պետք է այդ երեխաների պահի, դասի տանի, վարձերը տա, ուրեմն առաջին խնդիրը այստեղ դառնում է աշխատավարձը, աշխատանքը, դրա համար էլ երբ որ սովորում են մոլեգարի նման multiple choice-երով գիտելիքը, գիշերները չքնելով, հոգնած, հետո ինչ որ մեկին գտնում են, ամուսնանում են եւ հետեւանքը արդեն տեսնում ենք ինչ է լինում։ Անպայման հարցնում եմ, բա ինչ անենք, սա է մեր կյանքը։ Ահա այդ ինչ անենքի մասին է, որ պետք է աստիճանաբար կամ խոսեմ, առայժմ հարցերին եմ պատասխանում, նախ պատճառներն եմ շոշափում, հետո նոր հարցերին կպատասխանեմ։ Ես մի քանի խոսք ասացի boyfriend եւ girlfriend հասկացողության համար, որ այո, կյանքը այստեղ ստիպում է, որ երբեմն չամուսնանան, պատասխանատվություն չվերցնեն ընտանիք կազմելու, երկու բարեկամներ իրարից չխռովացնեն, չնեղացնեն եւ ավելորդ ծախսեր չանեն, նաեւ երեխա չլինի, որ չեն կարող պահել երեխային եւ չեն կարող պատրաստ չեն դաստիարակելու, բայց իրար հետ լավ են զգում, ընկերներ են, ուրեմն օրենքը թույլ տալիս է, որ ընկերներ լինեն, կարևորը մարմնական ընկեր լինելը չի,
Մենք անընդհատ մեր հարցերը ուզում ենք լուծենք ֆիզիկապես, մարմինը հաշվի առնելով, նյութականը հաշվի առնելով, բայց հաշվի չենք առնում, որ այդ ինչ որ մենք կարևոր ենք համարում, երրորդական, չորրորդական է դառնում, եթե նրանք իրար մեջ սերու հարգանք չունեն, եթե արժեքավորում չունեն, եթե յուրաքանչյուրը դիմացինի մեջ լավը չի կարողանում տեսնի, կամ իր տեսանկյունով է նայում այդ երեք կույրի նման, իր ճշտով է հարցին մոտենում, ոչ թե ճշմարտությամբ. Եվ այսպես երևի աշխարհագրական դիրքը, այսինքն երկրի օրենքները, բարքերը, այս արագընթաց կյանքը, որ կյանքը արագ գնում է, մարդը չի հասցնում աչքերը բացել հասկանա, ինչու համար է ծնվել, ինչ պետք է աներ ինքը, որն էր իր պաշտամունքի առարկան, այդ պատճառով ես մասամբ արդարացնում եմ այս boyfriend girlfriend-ը։ Շարունակում եմ ամուսնություն թեման, եւ այսպես ես արդեն մի քանի ժամ է, որ շինանյութ եմ հավաքում կառույցի համար հիմնական, այսինքն տարբեր հարցեր եմ շոշափում, որպեսզի հետագայում այդ հարցերը մեզ համար պարզ լինեն եւ կարողանանք կոնկրետ նյութերի անցնել, որովհետեւ երբ կոնկրետ նյութի ենք հասնում, ընդհանուր հարցի ենք մոտենում, մանր հարցերը մութ են մնում, մենք չենք հասկանում որտեղ սխալ թույլ տվեցինք, կամ ամուսնացողները ինչ պատահեց, որ սխալ ստացվեց ամուսնությունը, երջանկություն չկտան զույգերը, եւ այսքան բաժանումներ կան, ահա դրդապատճառը, որի համար ես փորձում եմ խոսել, բացահայտել որոշ հարցեր։ Անցյալ զրույցների մեջ ես խոսել էի տարիքային տարբերության մասին, եւ երբ որ ես որպես կրկնողություն փորձեցի նայել, տեսնեմ ինչ կա, որ կարելի է լրացնել այդ հարցին, ես նկատեցի, որ չեմ ավելացրել այն հարցը, այսինքն ժամանակի պատճառով, որ եթե ամուսինը շատ մեծ է, ենթադրենք, որտեղ այդ հարցը տվել են, արդյոք կարելի է 15-20 տարի մեծի հետ ամուսնանալ, օրինակ ինձ մի հատ հոգեբան, երիտասարդ աղջիկ, 30 տարեկան, ասեց, մեկը կա ինձ սիրում է, 51 տարեկան է, ինչ կարծիքի եք։ Ասեցի, դու հոգեբան ես, ինքդ պետք է քո հոգին հասկանաս եւ նրա հոգին հասկանաս, տեսնես ինչն է դրդապատճառը ձեր ամուսնության։ Եթե մեջտեղում սեր կա, որ առանց իրար չեք ուզում կյանքը քաշգալով ապրել, որովհետեւ ամենակարևորը սերն է, ուրեմն տարիքը կապ չունի, միայն մի բան կարող է խանգարել, որ եթե քո երեխան դառնա 20 տարեկան, ուրեմն նա պետք է դառնա 80 տարեկան կամ 71 տարեկան, եթե 20 տարով է մեծ։ Եվ այսպես այդ տարբերությունը չի արդարացնում ընտանիքը առողջ պահպանելուն, եթե սեր չկա, որովհետև եթե սեր կա, ամեն հարցը լուծվում, նույնիսկ խոսելու կարիք չկա, որովհետև ամենածանր պատճառ հետևանքային օրենքը առաջանում է, երբ որ խանգարում են զույգերի սերը, խափանում են սերը, անպայման կամ մահ է լինում, կամ կորուստներ, կամ դժբախտություն, որ ասենք ամբողջ կյանքում այլևս չի կարողանում երջանիկ լինել, ոչ այն կողմը, ոչ էլ մյուս կողմը։ Եվ այսպես այդ հարցի լուծումը դա է, որ ճիշտ է, կարևորը սերն է, այնուամենայնիվ պետք է ճիշտ կողմնորոշվել, դա սեր է, սիրահարվածություն, թե կապնվածություն, որովհետև մարդը, որը արդեն 71 տարեկան է, իսկ երեխան 20 տարեկան է, հնարավոր չի ուղղակի դաստիարակել տարիքային տարբերության, խառնվածքի, բնավորության, ժամանակը զգալու, ռիթմը զգալու, ժամանակի պահանջը զգալու, գիտելիքը եւ սովորությունները, որովհետեւ սրանք փոփոխվում են, բայց մեկ հատ օրենք կա, որ չի փոփոխվում, դա արդեն ասացի, դա սերն է, որ բոլոր ժամանակներում, բոլոր հասարակարգերում
նույն ուժը ունի, որովհետև Աստծուց է սերը։ Հիմա խնդիրը այն է, թե սիրահարվածություն է, կապնվածություն, թե նախընտրություն, թե առավելություն է տրվում։ Ուրեմն այս հարցը թողնվում է ընտրողին, ոչ թե մեկը պետք է դատավոր լինի, մենք չենք ծնվում, որ դատավոր լինենք իրար, մենք ծնվում ենք, որ իրար խորհուրդ տանք և կատարելագործվենք և Աստծո օրենքը հաստատենք, ոչ թե իրար դատենք, մեղադրենք։ Դատելը, մեղադրելը ընդամենը սովորությունների սահմանում է, ազգային նեղ սովորությունների կամ բարեկամության նեղ սովորությունների կամ ժամանակի հետ կապված նեղ սովորությունների, որոնք փոփոխվում են։ Դուք էլ եք տեսնում, ինչքան բաներ փոփոխվեցին։ Սկսած թաղումների ձևից, փորձեք հիշել 40-50 տարի առաջ ինչպես էին թաղումները կատարում, վերջացրած հարսանիքով և մյուս ծիսակատարություններով։ Ուրեմն այսպես այդ հարցը համարում եմ ավարտված։ Մյուսը boyfriend, girlfriend-ն էր, որ ես մի կարևոր բան չասացի, որ եթե իրար չեն վստահում, բնականաբար նրանք չեն կարող ոչ boyfriend, girlfriend լինել, ոչ էլ ամուսնանալ։ Իսկ եթե վստահում են և ինչ-որ սոցիալական, տնտեսական օրենքները չեն թույլ տալիս, չեն արդարացնում իրենց ամուսնությունը, չեն կարող ընտանիքը պահպանել, վախում են մենակ մնալ, դրա համար են միացել և այլն, այս դեպքում որևէ մեկը իրավունք չունի դատելու, մեղադրելու, թե ինչու եք դուք միացել, ինչու եք միասին ապրում և չեք ամուսնանում։ Պատճառները կարող են տարբեր լինել, անցյալ անգամ կարծեմ, թե մի փոքր այդ փակագծերը բացեցի, որ եթե երկուսն էլ նույն հավատքի մեջ են և իրոք սերը կա, քանի որ մի քիչ առաջ ասացի, միայն սերն է արդարացնում բոլոր մեզ համար չպատկերացնելի հարցերը, այդ դեպքում կարելի է որ անել, բայց դա չի նշանակում, թե օրենք ենք քարոզում, որ երիտասարդները բոլորը չամուսնանան, պատճառաբանելով տնտեսական վիճակը, սոցիալական իրենց, ասենք, վիճակը և այլն։ Դա չի նշանակում, թե պետք է արդարացնենք այդպես։ Շատ մարդիկ կան, որոնք չեն ուզում ոչ մի ընկեր ունենան, ուզում են մենակ ապրեն, որ ներքին ազատություն ունենան, և կան, որ մենակ չեն կարողանում ապրեն, ուղղակի հիվանդանում են։ Ուրեմն այս դեպքում պետք է բարեկամները և իրենք էլ իրենց էլի սրտի ձայնը լսեն, միայն, ոչ թե հաշվարկներ անեն, եթե այսպես ապրեմ, այնպես կլինի, բա ինչ կասեն ուրիշները և այլն, այլ փորձի սրտի ձայնին լսի, որն է իր կյանքի կոչումը, ինչ պետք է անի, արդյոք միայն մարմնապես կապնվելը այդ իր կեսին, կարծեցյալ կեսին գուցե, թե նրանք իրար հետ երկուսով ուրիշ ավելի բարձր խնդիրներ ունեն, քան թե ընտանյական խնդիրները։ Կարծում եմ լավ հասկանալի էր այս մի վերջին նախադասությունս, որ եթե երկուսը միանում են իրար, պետք է մեծ խնդիրներ լուծեն։ Միայն ընտանիքի և անձնական մարմնական հարաբերությունների, սեռական հարաբերությունների երեխա ունենալու, երեխա կերակրելու խնդիրը չի, դա շատ փոքր է այդ խնդիրը։ Բայց սերունդները ճիշտ դաստիարակելու խնդիրն է, ուրեմն եթե նրանք այդ խնդիրը չունեն, ավելի բարձր խնդիր ունեն, միասնական ուժ կազմելով աստվածային գործերը բացահայտել և ոչ մեկի չվնասել, օրինակ տալ ուրիշներին, եթե մարդը վարք ու վարվելակերպ ունի, իրեն ճիշտ է պահում, ոչ մեկի չի վնասում, մենք պատահական մարդու հարցնում ենք, ասում ենք, շատ ներողություն, դու girlfriend ունես, boyfriend ունես, թե չունես, կամ երեխա ունես, թե չունես, մենք չենք հարցնում, մենք պարզապես գործարք ենք անում, ամեն պատահական մարդու չենք հարցնում, ուրեմն կարևորը դա չէ, այլ կարևորը նրա կուլտուրան է, ինչպես է իրեն պահում, էթիկան, նրա էսթետիկան, էթիկան վարք ու վարվելակերպն է մարդկանց հետ, փոխադարձ հարաբերություններն են, էսթետիկան դա այն կուլտուրան է, որը կա ներքին կուլտուրան և դրսի, ասենք, մշակույթի հետ կապված, գիտելիքի հետ կապված և այլն։ Ուրեմն սա էլ, որ ինչ-որ ձևով ես ոչ թե ասում եմ, այդպես կարելի է, որ որոշ երիտասարդներ էլ օրինակ վերցնեն, այլ ասում եմ տարբերակը, թե երբ կարելի է,
որովհետև կարող է ձև դարձնեն մարդիկ, ասեն, դե, այսպես ճիշտ է, լավ է, ես չեմ ուզում երեխաներ ունենամ, չեմ ուզում կապնված լինեմ, չեմ ուզում պարտականություններ վերցնեմ ընտանիական եւ այլն։ Այդ դեպքում այս մարդը, որը փախնում է դժվարություններից, նա պետք է պատժվի, որովհետև դրա համար չի ծնվել։ Վաղ թե ուշ, կարող է կարճ ժամանակում, քանի դեռ մարմնապես իրար դուր են գալիս, իրար բավարարելու մասին են մտածում, նրանք հետագայում շատ լուրջ խնդիրների առաջ են կանգնում, որովհետև մարմինը մաշվում է, ծերանում է, եւ տակը, եթե սեր չկա հիմքում, եթե ավելի բարձր խնդիրներ չկան հիմքում, աստվածային ուժերը բացահայտել, հավատքը տարածել, լուսատարը դառնալ, լույսը տարածել, արդեն իմաստը չունի միասին այդպես խաղալու, որովհետև կյանքը խաղալու համար չի։ Կյանքը օրենքի մեջ բարձրագույն օրենքը հաստատելն է։ Մյուս հարցը, սա անցյալի հետ էր կապված, մյուս հարցը, ինչու այդպիսի դեպքերի ենք հանդիպում, երբ խելոք աղջիկը բռնաբարվում է, իսկ աչքաբացներ են լինում, որ իրենց խելոք չեն պահում, նրանց հետ ոչինչ չի պատահում։ Հարց է։ Նախ պատասխանեմ, որ նախ սա մասսայական չի այսպես լինում, որ այդպես հարց են տվել, իսկ եթե լինում է, պետք է մենք հիշենք կարմայի օրենքը, պատճառ հետևանքի, որը խելոք աղջիկ կարող է իր մտկերում շնացել է, էներգիա է ստեղծել, որոշակի մագնիս է ստեղծել իր աուրաում, որով եւ ձգվել է իր պատիժը ստացել է, բայց ինքը չգիտի, եւ մարդիկ չեն կարողանում տեսնել, որ նա իր մտքերում ինչ էներգիա է ստեղծել, ինչ կարմա, պատճառ, հետևանք։ Պետք է այսպես էլ մտածել, ոչ միայն այնպես, որ աղջիկը խելոք է եղել, ոչ մի ընկեր չի ունեցել, ոչ մեկին չի տրվել, բայց հանկարծ բռնաբարել են։ Ուրեմն պետք է հասկանանք օրենքները այս հարցին պատասխանելու համար, թե ինչ օրենքներ կան, որ մենք չգիտենք, ինչու է այս հարց մնում այս հարցը։ Ուրեմն մի բան սխալ է բնության մեջ, այդպես է ստացվում, բայց ոչ մի բան պատահական չի լինում։ Մենք գիտենք, որ պատահական բաներ չեն լինում, ամեն ինչ լինում է անցյալի սերմնացանի հետևանքով, թե ազգային հարցերը, թե համամարտկային հարցերը մոլորակի վրա, եվ թե անհատի հարցը, նույնիսկ ընտանիքի կարման։ Երբ որ կարմայի մասին խոսեմ, ես այդ մասին մանրամասն կխոսեմ, որ անհատական կարմա կա, պատճառ հետևանք, որ ինչ որ ցանես, այն կհնձես, եւ ընտանիական, եւ ազգային, եւ համամարտկային, նույնիսկ բարեկամային, նույնիսկ քաղաքի, գյուղի, որ գյուղում ինչ բնավորություն ունեն, հյուրասեր են, թե հյուրասեր չեն, չար են, թե չար չեն, բամբասող են, թե բամբասող չեն, նրանք ամենքը իրենց ճակատագիրը ունեն։ Եվ այսպես այդ հարցը չեմ կարծում, թե շատ դժվար հարց լինի պատասխանելու, եթե մենք կարմայ օրենքը հասկանանք եւ հասկանանք, ինչ բան է միտք։ Հիսուսը ասում է, եթե մտածեցիր, ուրեմն արեցիր, այսինքն միտքը գործող հզոր ուժ է։ Դրա համար է ասված, մտքերդ մաքուր պահիր։ Եվ այսպես այս հարցը համարում եմ պատասխանած։ Քանի տարեկանից կարելի է սեռական կյանք սկսել։ Սա էլ անորոշ հարց է, այն բանով, որ կապված է նորից դարաշրջանի հետ, օրինակ Հիսուսի ժամանակ 13 տարեկանից ամուսնանում էին։ Բոլորդ էլ գիտեք, եթե ծանոթ եք Սուրբ գրքին, Աստվածաշնչին, ավետարան։ Բայց դա չի նշանակում, որ այսօր մենք կարող ենք 13 տարեկանից ամուսնացնել։ Գյուղերում ամուսնանում էին, այո, 16 տարեկանը լրանում էր, ամուսնանում էին, 17, 18 եւ այլը։ Օրինական կարգով հիմա 18։ Բայց այստեղ ամուսնանալու մասին չի խոսքը, խոսքը հարցը վերաբերվում է, քանի տարեկանից կարելի է սեռական կյանք սկսել։ Սեռական կյանքը սկսելը կապված է երեխային դաստիարակելուց։ Եթե երեխան դաստիարակված է ճիշտ, սեռական
տարիքի զարգացման տարիքային առանձնահատկությունը հաշվի են առնում եւ նրան ճիշտ հանձնարարություններ են տալիս, ճիշտ են զբաղացնում, հերոստալիքը ճիշտ են միացնում, իրենք ծնողները ճիշտ բանից են խոսում, վարկ ու վարվելաձևը ճիշտ են պահում, երեխայի մոտ շեղումներ չեն լինում։ Եվ նա երբեք չի մտածի, որ դեռ տարիքը չհասունացած, չհասած մտածի սեռական կյանքի մասին։ Այստեղ իհարկե գործոնները կան, դպրոցի, հերոստալիքների մյուսը, ասենք տեսահոլովակները, տեսաժապավենները, որ միլիոններով արտադրված են, իհարկե դա էլ նշանակություն ունի, բայց այդ բոլորը ես ձևակերպում եմ մեկ բառի տակ. դաստիրակության բացակայության պատճառով երեխան կարող է ժամանակից շուտ շեղումներ ունենալ եւ որոշ հոգեբաններ, ոչ բոլորը, կարդարացնեն սեռական հարաբերությունները երիտասարդների ժամանակից շուտ, ասելով, որ տեստոստերոնը շատ ուժեղ բարձրանում է այդ տարիքում եւ երեխաներ կան, եթե թույլ չտան, հնարավորություն չտան օնանիզմով զբաղվելու կամ սեռական կյանքը սկսելու, շատ ավելի վատ հետևանքներ կլինեն, հոգեվիճակը կխանգարվի եւ այլն։ Սա ասում են միայն այն հոգեբանները, ովքեր չեն ուզում նեղություն տան իրենց, չեն ուզում մեծամասնության կարծիքին դեմ գնալ եւ բացատրել, որ պետք է հիմքում դնել դաստիարակությունը, ճիշտ վարք ու վարվելաձևը, ճիշտ երաշտությունը, ճիշտ սնունդը։ Օրինակ, սնունդի հարցում մսակերը եւ կծութը թու ալկոհոլ օգտագործողի մոտ ակտիվանում են ներքևի չակրաները, ներքևի էներգետիկ կենտրոնները։ Բնականաբար սնունդն էլ ուրեմն նշանակություն ունի ակտիվացնելու, արհեստականորեն ակտիվացնելու հարցում, այսինքն սեռական ցանկությունները։ Բայց կան սնունդներ, որ ուտում են ավելի մեղմ է մարդը իր բնավորությամբ, իր ցանկասիրություններով, եւ ահա, երբ որ մի հարցին պետք է պատասխան տա, լինի հոգեբան, մանկավարժ կամ ծնող, նա պետք է հաշվի առնի նաեւ եւ սնունդը, բոլոր սնունդները, երաշտությունն էլ սնունդ է։ Երաշտություն կա, որ մեզ հանգստացնում է, խաղաղացնում է եւ կարծես ոչ մի բանի կարիք չունենք, եւ երաշտություն կա, որ գրգռում է, առաջացնում է սեռական ցանկություն, երաշտություն կա, առաջացնում է կռվելու ցանկություն, անհանգստություն է, իգոն է բարձրացնում, հպարտությունը, հիվանդ եւ այլն։ Երաժիշտները, բարձր մակարդակի երաժիշտները, ոչ թե միայն կատարողները, այլ ստեղծագործող բարձր մակարդակները, նրանք գրել են այդ մասին, որ երաժշտություններ կան տարբեր, որ համապատասխանում են մեր 7 չակրաներին, 7 էներգետիկ կենտրոններին։ Երաժշտություն կա, որ ուզում ես միայն սիրես լսելուց հետո, ոչ մի վատ բան մտքովդ չի անցնում, ոչ մի ցանկասիրական բան չի անցնում, միայն ուզում ես խաղաղությամբ սեր տաս, ուզում ես լավ բան անես։ Վստահ եմ, որ այդ հարցում կհամաձայնվեք ինձ հետ, եւ այսպես շատ ընդարձակ հարց է, ոչ թե հարց է, այլ թեմա է խոսելու, թե որ տարիքից սկսեմ։ Մարդու մակարդակից կապ ունի, գիտելիքից կապ ունի, բայց այն երկրում, որտեղ որ ապրում են մարդիկ, պետք է այդ օրենքներով շարժվեն։ Ուրեմն ժամանակաշրջանը պետք է հաշվի առնել, կենսամակարդակը եւ սոցիալական վիճակը։ Գուցե եթե դուք էլ հարցեր ունենաք, ես ընդարձակեմ այս հարցի պատասխանը, բայց առայժմ այդքանը կարծում եմ պատասխան էր, որ հասկանան, որ այդպիսի օրենք չկա, որ բոլորը նույն տարիքից կարողանան սկսել, բայց մի օրենք կա, որ պետք է հասունանան, ձերքները բերաններին հասնի, մասնագիտություն, աշխատավարձ ունենան, այդ ժամանակում պետք է նրանք դաստիարակվեն եւ նախապատրաստվեն ամուսնությանը, որ սեռական հարաբերությունները խաղ չդառնան, զբաղմունք չդառնան։ Որ շատ երիտասարդներ, շատ պատանիներ օնանիզմով զբաղվելով, իբրև թե ճիշտ գործ է դա, փոխանակ ուժերը, աստվածային էներգիան կենտրոնացնեն իրենց ստեղծագործության վրա, իրենց հավատքի վրա, լուսատար դառնան, աշխատեն,
ծուլության են մատնում իրենց եւ էներգիան ճիշտ չի օգտագործվում, գնում է ուրեմն սեռական էներգիայի ծախսի վրա։ Իսկ դրանից հետո երբ ամուսնանում են, արդեն տեստոստերոնը, արդեն տղամարդկային այդ սերմը ուժ չի ունենում, որ առողջ երեխա ստեղծի բեղմնավորի։ Այս բաները ոչ մեկը չի խոսում, ասում են ամոթ է։ Իսկ ամոթ չի, որ հասարակությունը ձեռքից գնում է, որ մեր երիտասարդները սխալ ճանապարհ են ընտրում, սխալ գաղափարախոսություն են ընտրում եւ հետեւում այդ գաղափարախոսությանը։ Դա ամոթ չի։ Իսկ ամոթ է, որ ես այստեղից բացատրում եմ։ Այդպես մտածում են հիմա 80 տարեկանները, որոնք այս բացատրությունները չեն լսել, պահանջները կյանքի նկատմամբ շատ քիչ են եղել, հողը մշակել են, կերել են, ու վերջ, բայց այսօր այդպես չեն կարող ապրել, այսօր գիտելիք է պետք, որ շեղումներ չլինեն, որովհետև շատ շեղված հոսանքներ ունենք, սոցիալական, քաղաքական, կրոնական, շատ շեղված։ Դուք էլ գիտեք, որ կա կրոնական ուղղություն, չեմ ուզում անվանական այստեղ քաշքշուկ սարքել, ոչ քաղաքական, ոչ կրոնական, որ թույլ են տալի, որ մի քանի կին ունենան։ Բայց մոռանում են, որ երբ որ առաջին անգամ տղան եւ աղջիկը մոտենում են իրար եւ հետո բաժանվում են, նրանք աստրալ պլանում արդեն, զգայական պլանում, մտքի պլանում, ենթագիտակցության մեջ արդեն հզոր կապ է ստեղծվում։ Եվ եթե հաջորդը, որի հետ ամուսնանում են, չի արդարացնում իր բնավորությամբ, երկուսն էլ, թե տղա, թե աղջիկ, թե ամուսին, թե կին, հիշում են առաջին կապը։ Եվ դա վնասում է իրանց այդ հիշողությունը։ Ահա թե ինչու համար է ասվում, որ ցանկալի է, որ մինչև ամուսնությունը սեռական կյանքով չապրեն, ուժ հավաքեն, գիտելիք հավաքեն, որ այդ ուժից առողջ երեխա ծնվի։ Ոչ թե ասեն, եթե զսպեց, ավելի վատ բաներ կլինի։ Դե իհարկե, եթե գլուխը դատարկ լինի, ամբողջ էներգիան կենտրոնացնի սեռականի վրա, իհարկե կշեղվի։ Ես չգիտեմ ինչքան կարողացա բացատրեմ այդ տարբերությունը, որ մարդու կենտրոնացումից է կախված այդ հարցը։ Ես պարտավոր եմ այս հարցերի մասին խոսելու ամուսնություն թեմայի մեջ, որ շինանյութի նման տարբեր հարցերի ես արդեն խոսացած լինեմ, որոնք ինձ հնարավորություն կտան ես ավելի ընդհանուր հարցերի մեջ առաջ գնամ։ Եվ այսպես նրանք, ովքեր օնանիզմի մեջ խորանում են այնքան, որ տնեցիները անհանգստանում են արդեն, եւ շատ նման զանգեր եմ ստացել, նման հարցեր եմ ստացել եւ այլն, որ երեխայից բողոքում են, երեխան այսպես չի կարողանում կենտրոնանալ դասերին, շատ է այդ շեղումները եւ այլն, այդ սովորությունը պահպանում են մինչեւ վերջ, 60-70 տարեկանը նույնիսկ, որովհետեւ դժվար են ազատում սովորությունից, որովհետև սովորությանը հետևում են անգիտակցաբար։ Ենթագիտակցական պաշարը, հիշողությունները, ինքնաբավարարման այնքան ուժեղ են դառնում, որ գիտակցությունը նահանջում է եւ հիշողությունները, սովորությունը օգնած, սովորությունները խորանում են։ Ահա ինչպես պետք է մտածել այդ մասին, որովհետև եթե գիտելիքը չունեն համապատասխան, թե ինչ են անում եւ ինչ են շահելու, ինչ են անում, վերջում ինչպես են պատժվելու, եթե չունեն այդ գիտելիքը, իհարկե այսպես ամեն ինչ ձեռքից կգնա։ Դրա համար էլ հիվանդ երեխաներ են ծնվում, որովհետև կարման ամուսնացողի մաքուր չէ, հզորություն չունի, պարտքի զգացում չունի, կամք չունի, թուլացել է կամքը։ Ինչպես է կամքը թուլանում, երբ որ մարդը օրենքից դուրս, գիտելիք չունենալով, թույլ է տալի իրեն անել այն բաները, շատ անգամ, որը որ հետո վատ հետևանք է թողնելու։ Կարևոր չի ինչ, ծխել է կլինի, հայհոյել է կլինի, բամբասել է կլինի, դատել մեղադրել է կլինի, դժգոհել է կլինի, մշտապես պահանջել է կլինի, թե սերական այդ ուրեմն օնանիզմի սովորությունը, նշանակություն չունի։ Մի ժամանակ, հաջորդ հարցը, որը այսօրվա հարց չի,
Բայց ամեն դեպքում մարդիկ կան հիմա հերոստա էկրանի առաջ նստած, որ այս հարցը ունեն։ Իսկ եթե հարցը կույս չէ, նույն հարցն է ինչ որ մինչև, բայց տարբերակներ կան, որ պետք է խոսեի, այսօրվա հարց չի, արդի հարց չի, ամենայն դեպս։ Արդեն կիսով չափ ոնց որ պատասխանեցի այս հարցին, ես կշարունակեմ մյուս հանդիպմանը, այսօր իմ ժամը ավարտվեց, շնորհակալ եմ ձեզանից, խաղաղություն եմ ցանկանում, մինչև մյուս շաբաթ օրը 4:30-ին։